պատմական աղբյուրից։ Իզմիրլյան բժշկական կենտրոն, եվրոպական բարձր չափանիշներին համապատասխանող բազմապրոֆիլ հիվանդանոց, գեր ժամանակակից սարքավորումներ և նորագույն տեխնոլոգիաներ, ոլորտի առաջատար մասնագետներ և բարձրակարգ բժշկական ծառայություններ, ժամանակակից վիրահատարաններ, լուսավոր և գեղեցիկ սպասասրահներ, հարմարավետ ու կահավորված հիվանդասենյակներ, 260 տեղանոց դահլիճ, ուր անցկացվում են գիտական կոնֆերանսներ աշխարհի լավագույն մասնագետների մասնակցությամբ։ Իզմիրլյան բժշկական կենտրոն, բարձրակարգ բուժում, միջազգային չափորոշիչներին համապատասխան։ Աշխատաշուկան զարգանում է, որակյալ մասնագետների պահանջարկն ավելանում։ Երևանի հայ բուսակ համալսարանն առաջարկում է ձեռք բերել արդի մասնագիտություններ եվրոպական չափանիշներով։ Ուսման վարձի 30% ձեղջ, կրթաթոշակներ, անվճար կրթության բացառիկ հնարավորություն, բարձրագույն մասնագիտական համատեղ ծրագրեր եվրոպական համալսարանների հետ։ Կարևոր չէ, թե որտեղ եք դուք հիմա, կարևոր է, թե ուր եք գնում։ Երևանի հայ բուսակ համալսարան։ Պարոն Մխիթարյան, ինչպես կհիշեք, Մամվել Գրիգորյանի ամառանացում բացահայտումներից հետո ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում գեներալ Սեյրան Սարոյանը կարծես թե հրաժարվեց Մամվել Գրիգորյանից, նշելով, որ Մամվել Գրիգորյանը իր մոտ խոստումները, երդումները տվել, որ ինքը նման բան երբեք չի արել։ Դուք ինչպես եք գնահատում Սեյրան Սարոյանի խոսքը։ Նախ Սեյրանի խոսքը էմոցիոնալ էր շատ, ավելի շատ էմոցիոներն էր։ Ես ուղղակի կարող եմ ասել այսպես, երևի թե ճիշտը կլինի, ավելի անկեղծ կլինի, որ մեզանից յուրականչյուրը Սեյրան Սարոյանից սկսած մինչև վերջին շարքային երկրաբան, մենք անկեղծ ասենք, որ յուրականչյուրս էլ մեր չափով պատասխանատվություն ենք կրում նրա համար, որովհետև մենք ենք այդ կառույցի անդամները, մենք ենք այդ կառույցի վարչության անդամները, մենք ենք իրա մարտական ընկերները։ Չգիտեմ, ամեն մեկը ինչ-որ մի բան տեսել է, արտահայտվել է, չի արտահայտվել, իհարկե ոչ այդ տուշոնկաները և այդ պասիլկաները, դա բոլորի համար անակնկալ էր, դա սարսափելի մի հատ, չգիտեմ, դրան խոսքել չկա, նկարագրելու էլ չի։ Բայց դրա հետ մեկտեղ էլ իմ համար ամենակարևոր խնդիրը այսօր, որպեսզի երկրապահի անունը չվարկաբեկվի։ Ես էլի եմ ասում, Մամվել Գրիգորյանի էջը երկրապահում փակված արդեն։ Մենք այսօր հենց առաջի պահից սկսած մենք բոլորս մեր ելույթների մեջ պետք է մտածենք, խոսանք երկրապահի ապագայի մասին։ Սա է ամենակարևորը։ Մամվել Գրիգորյանը ինչ է արել, ոնց է արել, արդեն իրանով զբաղվում են օրինակա ազգային անվտանգության և այլն։ Զբաղվում են, զբաղվելու են, և ես համոզված եմ, այսօր շատերն են խոսում, քննադատում, վարկաբեկում իրան, բայց չեմ կամենում ոչ մեկին, բայց այդ չեն խոսացողներից էլ համոզված եմ, որ այդ նույն ահացեն էլի բացահայտումները անելու և այդ խոսացողները հայտնվելու են նույն վայրում։ Այնպես որ չեմ ուզում, ես իրա հասցեին ընդհանրապես բան չեմ ուզում ասել։ Եվ օրերս մեզ մոտ ասուլիսի ժամանակ ԵԿՄ փոխնախագահ Համլետ Հայրապետյանը նշեց, որ իրենք ԵԿՄ սատարելու է քաղաքացիական պայմանագրին, քանի որ Գերագույն գլխավոր հրամանատարը Նիկոլ Փաշինյանը այդ կուսակցության առաջին դեմքն է։ ԵԿՄ-ի սատարումը որևէ քաղաքական ուժի ինչպես է գնահատում։ Ուրեմն իհարկե Նիկոլ Փաշինյանը այսօր Գերագույն գլխավոր հրամանատարն է։ Իհարկե մենք որպես երկրապահույց, որ կիսազինվորական, կիսառազմական կառույց ենք, որը որ պատերազմական ժամանակ մենք միանգամից հայտնվում ենք պաշտպանության նախարարության տրամադրության տակ մեր անձնակազմով, մեր հնարավորություններով։ Եվ այդ դեպքում իհարկե մենք ենթարկվելու ենք Գերագույն գլխավոր հրամանատարին։ Բայց Գերագույն գլխավոր հրամանատարը նախ այսօր կուսակցության առաջնորդը չի, ղեկավարը չի, հաստացի։ Այնտեղ կա կուսակցության ղեկավար և երկրապան որպես կառույց, մենք, ես էլի եմ ասում, միշտ այդպես եղել ու այդպես էլ պիտի լինի, թղթի վրա է այդպես եղել, ժամանակին եղել է, հետո դարել է ուղղակի թղթի վրա, բայց այդպես պիտի լինի, երկրապան ապա քաղաքականացված կառույց է, ազատամարտիկը պիտի չզբաղվի քաղաքականությամբ։
ազատամարտության։ Ազատամարտիկը կառույցը ազատամարտիկների, որևէ կառույց ազատամարտիկների պետք է թե չխոտի քաղաքականության մեջ։ Որտե՞ղ մենք այնքան մաքուր տղեկ ենք, իսկ քաղաքականությունը այնքան կեղտոտ բան է։ Կառույցները խորհրդարանում են Մամվել Գրիգորյանը, Սերան Սարգսյանը հիմա։ Չէ, խորհրդարանում լինելը իհարկե Վերջ-վերջո խորհրդարանում ժամանակին ընդունվեց երկրապահի մասին օրենքը, վերջ-վերջով բազմաթիվ օրենքներ են ընդունվում մեր զոհվածների, բան, այնպես որ մեր ներկայությունը ազգային ժողովում, դա էլ իհարկե իրակարևորությունը, չէ, ես խոսքս գնում եմ կոնկրետ ընտրություններին մասնակցել, ընտրություններին միջամտել, այդ դառը փորձ ունեցել ենք եւ ես համաձայն չեմ, որ մենք շարունակենք, այդպես ու այդպես չի լինի։ Յուրաքանչյուրս որպես անհատ, որպես ազատամարտիկ, իհարկե կգնանք, որըս որին կուզենք, նրան ենք ընտրենք։ Մեր կուսը, մեր կազմակերպությունը բազմակուսակցական կազմակերպություն է։ Կան և դաշնակներ, և ընչակներ, և հանրապետականներ կան, և հանրապետություն կա, բոլոր կուսակցություններից էլ կան տղեկը, ինչի մասին է խոսքը, այդ ո՞ր մեկը, որ մեկին կարող է պարտադրի, եթե պետք է պարտադրի, մեկը գնալու ընտրի իր ազատամարտիկ։